Ազգային պատկերասրահի տնօրեն Արման Ծատուրյանը իր իսկ խոսքով լինելով մասնագիտությամբ արվեստաբան վստահ կարող է ասել, որ Հայաստանում չկա այն մասնագետը, որ կարող է գալ, նայել եւ որոշել, օրինակ Այվազովսկու կամ Մարկ Շագալի կտավները բնօրինակ են, թե կրկնօրինակ։ Չեմ բացառում, որ այդ հավաքածուների մեջ եղել են կերս նկարներ, որ նույնիսկ տերերը չեն իմացել։ Կարա տենց լինի, նորմալ է, դա բոլոր թանգարաններում է տենց լինում։ Եվ հիստերիա բարձրացնել դրանից անընդունելի է ինձ համար։ Ես այս պատկերասրահի 10-րդ տնօրենն եմ, ասում է Ծատուրյանը, եւ նախորդ ղեկավարների համար, որոնք աշխատել են այստեղ, ոչ պատասխան կարող եմ տալ, ոչ էլ ցանկանում եմ ստվեր գցել։ Չճանաչելով մարդկանց, չճանաչելով աշխատանքը, ասել, որ բոլոր կոպիաներ են, որ այստեղից պաշտոնյաներին նվերներ են տալիս, դա բացառվում է։ Այսօր ազգային պատկերասրահում անհնար է այդպես բան լինի։ Բացառվում է տենց բան լինի։ Այո, կա սահմանված կարգ, որ պատկերասրահի հավաքածուների բարձրաժեք կտավները կարող են զարդարել պետական և վարչական որոշ կառույցների պատերը, սակայն ինքն անձնապես դեմ է այս կարգին, և այն էլ այդպիսի քանակությանը։ Կառավարությունը Սարյան կա, որ շատ մեծ աջակցություն կցանկանայի, որ ըստեղ մեկ տենակ այդ Սարյանը կաղա ծաղիկները, շատ հոյակապ աշխատանք է, մենակ Սարյանը չէ, Այվազովսկիները ունեն վարչապետի նստավորում եւ այլն եւ այլն, բայց դա այդ կարգը գործում է։ Ինչ վերաբերում է ԱԱԾ-ի ներխուժմանը, ապա Արման Ծատուրյանը ոչ թե ԱԱԾ-ից է վախենում, այլ վախենում է ստահոտ լուրերից, որոնք ստվեր են գցում պատկերասրահի վրա։ Իմ խնդիրը որպես ղեկավար, բացի շենացնելու այս կառույցը, շատ ցանկանում եմ, որ այս goodwill ասածը բարձրանա, և այս հրապարակ, որ մարդիկ վստահեն այս կառույցին, հասկանում եք, և այս հրապարակումները իմ ամբողջ աշխատանքը ջուրն է գցում։ Ես պաշտոնապես հայտնում եմ, մենք բաց ենք ստուգումների համար, թող գան, ստուգեն և եկել են, և այս կառույցը միշտ ստուգվում է, և ԱԱԾ-ն է ստուգել, և դատախազությունը, և վարչապետի վերահսկողությունը, 78 տեսախցիկ ետեղադրված և աղմտագության տարբեր համակարգեր, և շարունակում ենք այս գործընթացը, որպեսզի բացառվեն նման խոսակցությունները։ Թող բոլոր իմանան, որ թանգարանում տնօրենները չեն կարա ֆոնդերից ինչ-որ բաներ վերցնեն, տեղափոխեն։ Գոյություն են գլխավոր ֆոնդապաներ, որ տնօրենները չեն ընդունում նկարներ նորանշանը կամ գնացող, ոչ մեկ գույք չի ընդունում և գույք չի հանձնում, դա միֆ է, որպեսզի իմանան, որ թանգարանում գոյություն են գլխավոր ֆոնդապաներ, որը ֆոնդը իրենք են տնօրինում։ Արման Ծատուրյանը նաև հորդորում է իր կոլեգաներին ևս հետևել իրենց արված արտահայտություններին և ստույգ լուրեր հայտնել։ Խոսքը մասնավորապես Սարյանի տուն թանգարանի ղեկավարությանն է ուղված։ Ես հորդորեի իմ բոլոր կոլեգաներին, չեմ ուզում անուններ նշել, արդեն դուք նշեցիք, որ forwarder չլինեն, կներեք, որ անգլերեն եմ ասում, ռուսերեն «не нужно переводить стрелки»։ Եվ կխնդրեի, որ ով որտեղից վեր է գնում, ազգային պատկերասրահի անունը չտա։ Որևէ կապ չունի ազգային պատկերասրահի այդ աշխատանքների հետ, իրենք շատ լավ գիտեն, ով կապ ունի, երբ է վաճառել այդ աշխատանքները և ինչի համար է վաճառել այդ աշխատանքները։ Պատկերասրահը մեծ կառույց է և խնդիրներն են շատ են, որից առավել հրատապը տնօրենի խոսքով ջերմախոնավային համակարգի խնդիրն է։ Գաղտնիք չէ, որ այս խնդիրը դեռ խորհրդային տարիներից է առկա, և եթե այսպես շարունակվի, կկորցնենք մեր հարուստ ժառանգությունը։ Բյուրոկրատ ֆրանսիացիները Լուվրը NDS-ի հարկից ազատեցին, դա պատմական բան է, էլի, իրենք երբեք այդպես բան չէին անի, որովհետև աշխարհում ոչ մի տեղ չկա, որ գիգանտը ինքը իրան կարանա պահի։ Ինչ վերաբերում է նոր մասնաշենքի խոսակցություններին, Արման Ծատուրյանն ասաց, իրենց հաշվարկով, որ իդեպ իտալացի մասնագետների օգնությամբ են հաշվարկել, ֆոնդերի հավաքածուն թույլ է տալիս, որ պատկերասրահ ունենա 40 000 քառակուսի մետր տարածք։ Այսօր ազգային պատկերասրահը 15,700 քառակուսի ընդհանուր մակերեսով տարածք ունի, որտեղ ցուցադրում է իր հավաքածուի 10%-ը։ Ես կցանկանային ունիսկ սաղ ցուցադրել, որ այս խոսակցությունները, որ ֆոնդապահուստներում նկար չկա և ամբողջը թալանվել է կամ վաճառվել է, վերջանում։ Սեպտեմբերին կբացվի Սարյանի և հայ դասականների վերանորոգված սրահները, որի համար ըստ նրա պետությունը որևէ լումա չի ծախսել, բացառապես իրենց միջոցներով են կատարել այս աշխատանքները, կբացվի նաև սրճարան գրախանութ։ Մենք բացում ենք հուշանվերային խանութ, որի անունն է Գարզու լինելու, ոչ թե որ մենք սիրում ենք բիզնես անել, ոչ, որովհետև մենք հասկացանք մի բան, որ բոլոր գեղեցիկ գաղափարները գալիս են, կպնում են պատին, որովհետև գումար չկա։
պետությունը այսօր հնարավորություն չունի։ Նոյեմբերի 2-ին նոր հնչեղ ցուցահանդես ենք բացելու։ Անունը չեմ տա, բայց ասեմ, որ Միքելանջելոյին հավասար քանդակագործ նկարչի ցուցահանդես է։ Եզրափակեց զրույցը Արման Ծատուրյանը։